başta olmak lazım. Ama bu dinlenir. Kotaları besleri kalmış ağaç. Ya prasya kalmış ağaç oldu. Ya bolur anta. Ara şarkı ya bu besi. Скъсим горсон тоса какуац евросекан тентесекан ючен ер иран ничев авели артониан арктрен режим чарзаган артюнкум артен нахатесмене вор урема зебабурдули хатук ашат антам петучен ненадев винени ишкесин евросекан ансажов ескасвели от горсон тосак я сазанаган умре ягеле մեր նախազը առաջին հետ սկսում են ուսումնասիրել շուկան հնարավորությունները ինչ ասենք թե առավելություններ ստանում են մարդաների ինչ ռիսկեր կա եւ այլ եւ այլ այսինքն դա մի գործընթաց է օրինակ համար վիետնամի օրինակով կարող ենք ասել ինչ մեծ փաթեթ է եղել նախապատրաստական աշխատանքների որը բերեց վիետնամի հետ ազատ առևտրի դոտու ծորակը հիմա այդ գործընթացը սկսվել է Իրանի հետ Հայաստանի հետ Հայաստանի նախապատրաստի դեք ինչ դա դա քանի որ ժամկետ երբ կա կողմ որի հետ պետք է պայմանավորվում է ժամկետ սահմանելի իհարկե ճիշտ չի որտեղ դա փոխվում է Իրանից փոխվում է բանակցությունից որտեղ վերջի վերջը որտեղ վերջը որովհետև վերջի վերջը երբ փոխոսքը վերաբերում է ազատությունը ուտում դա նշանակում է ապրանքատեսակներ ցուցակ ռուսական կան արտադրությունների ամեն մի ապրանքատեսակ դա բանակցություն է ինչ վերաբերում է Երևանին փոխվում է Երևանի միջտը հետաքրքրություն ներկայացնել արտահայտել է եւ ոնցապն այն ու շփումները Երևանի ինքը ճիշտ է այո ուրեմն ունեն հետաքրքրություն այդ